Հայկական հեռուստաեթերի առաջին եւ միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մեծ ժգրիտ եւ հավաստի բարձաբանումներ, իհարկե ամենից ամենանեողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը եւ այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես Լիանա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր Օվենա խորագրի շրջանակում։ Այս շաբաթ Օվենա խորագրի շրջանակում հայտնվեցին Տիգրան Նաչաջյանը եւ Հայկ Ջանոյանը։ Գուշակելու են նրանք Օվենա խորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Օվենա խորագրին մենք դեռ այսօր կանդրադառնանք։ Դες այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը։ Ամենից ամենաաստղային բեմական անուններ։ Հայտնի փաստ է, որ հաճախ արվեստի մարդիկ օգտագործում են ոչ թե իրենց իրական անուն ազգանունը հանրությանը ներկայանալիս, այլ ներկայանում են բեմական անունով։ Ընդ որում լինում են դեպքեր, երբ այդ բեմական անունը հատուկ մտածված է լինում եւ այդ անվան մեջ ներդրվում որոշակի իմաստ եւ բովանդակություն։ Սակայն լինում են դեպքեր, երբ այդ բեմական անունը ստեղծվում է ինքնաբերաբար, սպոնտան, եթե կկամենաք։ Թե որքանով է այդ բեմական անունը օգնել մեր այսօրվա շքերթի մասնակիցներին եւ առհասարակ ինչպես են ստեղծվել իրենց բեմական անունները, այդ ամենի մասին է մեր այսօրվա եթերը, այնպես որ հետաքրքիր բացահայտումներ ու անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Բեմական անուն ստեղծելու գաղափարը ծնվեց հեռավոր 2005 թվականին, երբ պետք է DJ վակցինայի հաղորդման մեջ շաբաթը մեկ ներկայացնեի իմ փոքրիկ էջը, Արնի Ռոք։ 2005 թվականին, երբ որ ես արդեն DJ-ը սովորել էի, տանն էի իմ համար DJ սեթերի կազմում, օրից մի օր ծանոթացա DJ վակցինայի հետ։ Может, уже познакомимся уже? Чудные манеры. DJ վակցան այն ժամանակ վարում էր էլեկտրոնի երաժշտության նվիրված ռադիո հաղորդում էր, որը շատ հայտնի էր։ Ծանոթացանք, խոսացի, ասացի, որ ես իմ համար սեթեր եմ անում։ Ասաց, կտաս մի հատ լսեմ սեթերից մի բան, տվեցի լսել, շատ հավանեց։ Ասաց, արի իմ մոտ ռադիո եթեր հյուր որպես ամիսը մի անգամ DJ հյուր։ Քեզ ինչ որ դրա համար անուն է պետք մտածել։ Петя, Саша. Միշտ տենց հա դուրս եկե, որ եղել է ոնց որ բեմական անուն ազգանուն ինչ որ։ Ու տենց մտածեցի բառեր վերցնեմ կարճ, ու մտքիս եկավ ռոք բառը, որը համ երաժշտության ուղղվածությունն է, նշանակում է նաև car, որը նշանակում է cool հայրը, ոնց ասում, you rock, որ ասում են։ Լավ իմաստով, որ ինչ-որ լավ բան ես անում, ասում են you rock։ Ցնցեցի։ Հա, ինչ-որ sense մի բան։ Հետո rockstar գաղափար կա էլի արմատը ռոքն է։ Ու այդ բառին ասացի մտածեմ ինչ-որ անուն։ Շատ չեմ մտածել Ժորժան կներեք։ Ու առաջինը մտքից եկավ Արնի անունը։ Ու դա կպսեցի, ասացի հա ոնց որ լավ է, տենց է կանեմ։ Բայց դե այն ժամանակ կարելի հենց մենակ DJ եսիմով։ Ու ես որ վակցինային ասացի, եթերում կհայտարարես Արնի ռոք DJ-ի սեթերը, ինքը տենց կմից չէր համաձայնում։ Ու տենց 1-2-3 արդեն հունի ինգանք բոլորով։ Ու տենց միջև օրս մնաց Արնի ռոք։ Արնի Ռոքն ինչ խոսք ոչ ստանդարտ բեմական անուն է, հատկապես DJ-ի համար, բայց եւ այնպես այն շատ համահունչ է Արնիի հետ, եւ ինչպես փաստում է հենց ինքը Արնին, մարդկանց մեծամասնությունը նրան դիմում է հենց այդպես Արնի։ Շատերը գիտեն իմ անունը Արնի է իրականում, որ ասում եմ վահ, շատ են զարմանում, նույնիսկ հիմա 60%-ից ավելին ինձ Արնիով են դիմում, ու միշտ պատասխանում Արնի ասում են։ Չնայած մարդիկ եկան, որ մինչև հիմա Անրի են ասում։ Ինչ որ եթերների հյուրը եկալ չէ, մեր այսօրվա հյուրը Անրի ռոքը։ Ես կյանքում չեմ ասում Արնի, ասում եմ թող լինեմ այսօր էլ Անրի։ Георгий Иванович, он же Гога, он же Гоша, он же Юрий, он же Гора, он же Жора, здесь проживает. Այդ ամենին Արնի Ռոքը հավելեց։ Ես որ արդեն դե համ հայ ստուդիոյում եմ, համ հայ կապրիկոտը այդել եմ, որ համագործակցում են։ Շատերը մտածում են ես ու Հայկոն որ DJ-ություն ենք անում, Արնի Ռոք դա երկուսից խմբի անունն է, որտեվ եղել է պետք է երկուսով գնան գործի ու իրանք ինչ որ ցել են այդ բանը, հա, ինֆորմացիան որ DJ-ները լինելու այսօր։ Իմ ու Հայկոյի նկարն են դրել ու գրել են այսօր մեմուտ ելույթ կունենան Արնի Ռոքը։ Ես դրանց գրեմ ասում եմ իսկ կներեք, իսկ Հայկոյի անունով պետք է գրի։ Ասում եմ ինչ դուք խումբ չեք։
Անդրադառնալով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային բեմական անուններին եւ կուզեմ հիշատակել ամերիկյան հայտնի երգչուհի, հեղինակ, կատարող եւ դերասանուհի Մայլի Սայրուսի անունը։ Եվ այսպես Մայլի Սայրուսի բեմական անվան պատմությունը տանում է դեպի վաղ մանկության տարիներ։ Բանն այն է, որ երբ երգչուհին, ապագա երգչուհին ծնվեց, իր ծնողները նրան կնքեցին շատ գեղեցիկ անունով՝ Destiny Hope։ Սակայն աղջնակը այդքան ժպտերեսիկ էր, ակտիվ ու բարի, որ նրան սկսեցին ասել Մայլի։ Smile անգլերեն smile բառից ածանցելով։ Այս փաղաքշական անունը այդքան սազեց Մայլին, որ նրան բոլորը գրեթե կոչում էին հենց Smiley։ Եվ երգչուհին որոշեց անձնագրում փոխել իր անունը։ Որոշեց եւ փոխեց։ Հետաքրքրականն այն է, որ այս հնչեղ կարճ անունը Մայլին որոշեց օգտագործել նաեւ իր ստեղծագործական կարիերան կերտելիս, այնպես որ մենք բոլորս գիտենք Մայլի Սայրուս։ Դեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին եւ իրենց անկեղծ խոստովանություններն այս ամենի վերաբերյալ։ Իմ բեմական անունը հենց այնպես չի ստեղծվել։ Միգուցե հենց դրանով է պայմանավորված այն փաստը, որ ես չեմ տարանջատում Լյուսիա Լյուբիմովային, Լուսինե Շիրվանյանից։ Լյուսիա Լյուբիմովա։ Երբ որ առաջին անգամ եկա ռադիո կաստինգի ու ինձ ասացին, որ ես դեռ փոքր եմ ու պետք է շատ բաներ սովորեմ, որպեսզի լինեմ եթերում։ Համարյա 9 ամիս քիչ էի խոսում, հակառակը լսում էի ավելի շատ, պրոֆեսիոնալների կողմից խրատներ էի լսում եւ այլն։ Ու 9 ամիս հետո օգոստոսի 4-ն էր 2006 թվականին էր։ Իմ առաջին եթերից հետո մեր ծրագրային տնօրենը Ռոզաննա Շահինյանը ինքը ասեց, «Ты меня приятно удивила»։ Պլյուս այդ օրը երեկոյան արդեն ստացա զանգ մեր գլխավոր տնօրենից Միխայել Ջանփոլաջյանից, ինքը ասեց, որ այսօրվանից պետք է մտածենք ծրագրի ֆորմատը եւ իմ անունը։ Իմ անունը Լուսինե է։ Մեր տնօրենը Ավրորայի ասաց, որ Լուսինե Շիրվանյանը այդքան էլ լավ չի հնչում ռադիոյի համար ու ինձ այդքան էլ չէր սազում։ Ինքը ասաց, գնա մտածի մի քանի տարբերակներ բեր, մենք կհասկանանք ինչ ենք անում։ Մոտավորապես մի 10 տարբերակներ է մտածել, բերեցի ամբողջ ցուցակից միանգամից տնօրենը եւ ճիշտն ասած ինձ էլ ամենաշատը դուր էր գալիս հենց Լյուսիա Լյուբիմովա։ Տնօրենն ասեց, այդ վատը չի։ Ված չգիտես։ Այդպես ստացվեց, որ մյուս օրը նույնիսկ մեր գոլեգաները արդեն ինձ դիմում էին որպես Լյուբիմովա։ Այդպես էլ ստացվեց, որ ես մինչ օրս Լյուսիա Լյուբիմովա եմ։ Շատ են լինում դեպքեր, որ մարդիկ շփոթում են, ասում են ինձ Լյուբա կամ Լյուբիմա, կարճ, շատ անգամ հարցնում էին, որ կողմից եմ հայ, միշտ բոլորը զարմանում էին, որ ես ասում եի երկու կողմից էլ հայ եմ։ Ես տարբերություն չեմ գտնում Լուսինե Շիրվանյանի մեջ ու Լյուսիա Լյուբիմովայի մեջ, այսինքն ես չեմ դառնում միանգամից հայախոս, երբ որ ասում են Լուսինե Շիրվանյան։ Միայն այն դեպքերում, երբ որ կա պահանջներ, որ ես պետք է խոսամ անպայման հայերեն, իհարկե խոսում եմ վատ, բայց փորձում եմ։ Այսօլա աշխատում է, վախաչի, աշխատի։ Շատերը կփաստեն, որ լսելով Լյուսիա Լյուբիմովային ռադիո եթերներից պատկերացրել են լրիվ այլ, Լյուսիայի հետ բացարձակ կապ չունեցող կերպար։ Շատերը, չգիտեմ ինչի, ինձ պատկերացնում էին բաց գույնի մազերով, կարմիր շրթներքով, մի քիչ ավելի թմբլի։ В общем, вы должны меня понять. Նույնիսկ ես որ եղել եմ 19 տարեկան, ինձ պատկերացնում էին մարդիկ, որ ես 40 եմ, բայց ես նոր եմ դառել 40։ Այդ ամենին Լյուսիա Լյուբիմովան հավելեց։ Իմ սոցհարթակներում Instagram, Facebook եւ TikTok նշված անդեղ Լյուսիա Լյուբիմովա եւ Լուսինե Շիրվանյան։ Դա հիշում եմ, արել եմ, որպեսզի այն մարդիկ, ում հետ ես սովորել եմ Ռուսաստանում, միգուցե ինձ գտնեն Լուսինե Շիրվանյանը կոնե։ Անդրադառնալով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաաստղային բեմական անուններին եւ կուզեմ հիշատակել սկանդալային երգիչ Պրոխոր Շալյապինի անունը։ Պրոխորը միշտ գիտեր, որ ամենակարճ եւ արդյունավետ ճանապարհը հայտնի դառնալու համար ըստ էության հայփն է։ Հետաքրքիր պատմություն, որի նպատակն է հանրության կողմից գրավել ուշադրություն եւ բարձրացնել քննարկումների մեծ ալիք։ Այսպիսով երգիչ Անդրեյ Զախարենկո որոշեց դիմել նախ հայփի օգնությանը եւ ներկայանալ հանրությանը բեմական անունով։ Ինքը ընտրեց իր համար Պրոխոր Շալյապին անունը, ասեմ ավելին, որ հայտարարեց, որ ինքը մեծն երգիչ Ֆյոդոր Շալյապինի ժառանգն է։ Իհարկե այդ սուտը շատ արագ բացահայտվեց, սակայն բեմական անունը մնաց։ Այդ ամենով Պրոխոր Շալյապինը չսահմանափակվեց եւ հաջորդիվ դիմեց հաջորդ քայլին, այսինքն օրինականացրեց իր այդ անուն ազգանուն, այնպես որ այսօր անձնագրում երգիչ Անդրեյ Զախարենկոն դարձել է Պրոխոր Շալյապին։ Տեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։
Մարատիչ բեմական անունը ծնվեց շատ պատահական։ Մեկ լավ երգչուհի Անի Քրիստին թեթև ձեռքով։ Ու այսօր ինձ հաճախ հանդիպում են մարդիկ, այդ թվում նաև շոու բիզնեսից, որոնք կարծում են, որ իմ անունը հենց Մարատիչ է։ Ու շատ զարմանում են, երբ բացահայտում են, որ իմ անունը Արթուր է։ Արթուր Մարատիչ։ Կյանքի առաջի կեսում իմ դասատուի շնորհիվ ունեցել եմ բոյով մականունը, հա, տենց բոյով էին սա ճանաչում, այդ պարող վաղ ժամանակներս։ Արթուրը շատ կար, ասում են բոյովը։ Ой! Բայց եկավ արդեն մի ժամանակ, երբ որ արդեն ստեղծագործական կյանք մտանք, Ռուսաստանի Դաշնությունից վերադառնալուց հետո, որտեղ Ռուսաստանում դարա Արթուր Մարատովիչ, երբ որ արդեն փոխվեցինք Հայաստան, այստեղ արդեն քիչումից սկսեցին Արթուր Մարատովիչ, բայց ոչ թե Մարատովիչ, Մարատիչ բեմական անունի մեղավորը դա մի հրաշալի երգչուհի ունենք, որը մեզանից մի քիչ հեռու է ապրում, դա Անի Քրիստին էր, որը որ երեխա ժամանակվանից մեր ստուդիայի սան էր նաև եւ երկար ժամանակ աշխատել եմ իր հետ, որ ամեն անգամ այնքան Մարատիչ ոնց որ այդ Մարատիչները տենց հա տպավին արդեն համարյա 30 տարի է այդ բեմական անունը ինձ շատ լավ ճանապարհ բացեց։ Знакомьтесь, Мимино. Вместе Воронежское училище кончали. Բեմական անունի հետ կապված Մարատիչի հետ եղել եմ միշտ զավեշտալի խնդիրներ նույնպես։ Մեր շոու բիզնեսից շատ կրուտոյ, սուպեր աստղ իմ լավ բարեկամներից մեկը, երգիչ, ինքը միջև վերջերս գիտեր, որ իմ անունը Մարատիչ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ենք, երբ որ սեղանը գծած սպասում են, ընդդեի տղերքից մեկն ասում որ սա Արթուրն էլ պետք է գա, բայց ինքս էլ գիտեր, որ ես պետք է գամ։ Ու ինքը ասում գիտեմ ասում եմ, հա Մարատիչն էլ ենք զանգել, Մարատիչն էլ է գալու, ու այդ իմ ընկերը մյուս մենք բոլոր ընդհանուր ընկերներ ենք ասում դե հա էլի Արթուր Մարատիչի մասին եմ խոսում։ Երբ որ ես գալիս եմ ասում բան ու կենաց ասում եք լուրջ ասում ախպեր իմ այս կարամ իմանամ քան ինչ Արթուր է թե Մարատիչ։ Ես դուք ասում դա հումոր էր։ Հետո հասկացա որ ինքը լուրջ ես վերջի 15 տարին իմացել եմ որ իմ անունը Մարատիչ է։ Лариса Ивановна. Валентин Константинович. А Мимино – это фамилия или имя? Мимино по-грузински сокол. Похож. Իսկ արտասահմանում դեռ գնացած երեխեքի համար օքեյ է, իրանք կարողանում են միանգամից հասկանալ, որտեղ ռուսական դպրոց անցած բան է։ Իսկ տեղացի սփյուռքահայ երեխաների մոտ տպավորությունը, որ իմ անունից Մարատիչ է։ Ու եղել է, ասել են պարոն Արթուր, դուք երկու անուն ունեք, Արթուր եւ Մարատիչ։ Ես որպես էլ շատ տես չխորանամ, ասել եմ, այո, երկու անուն են, որը ձեզ հարմար է, նա էլ ասեք։ Ու բոլորը սկսեցին ասել Մարատիչ։ Վերջում էլ 4-ով է գրվում։ Իմ Մարատի վերջում 4։ Այդ ամենին Արթուր Մարատիչը հավելեց. Երեխաները կան ընդհանրապես որ դիմեն ընկեր Մարատիչ, ել չեն էլ ասում Արթուր Մարատիչ, ինձ շատ է դուր գալի դա, որտեղ իրանք թքած ունեն, որ տենց պաշտոնապես բան ինչ որ ասեն, որտեղ հիմա սերունդը ֆենտազի սերունդ է, ու իրանք ասում են ընենց շփվում են, ընենց ոնց որ իրանք դուր է գալի, ոնց որ իրանք հարմար է։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային բեմական անունների թեման եւ այս անգամ կուզեմ իշտակել հոլիվուդյան աստղ Դեմի Մուրի անունը։ Բանն այն է, որ Դեմի իսկական անունը, ազգանունը Դեմետրիա Ջին Գրեյս է։ Հետաքրքրական է, որ Դեմին այն սակավաթիվ դերասանուհիներից է, ով իր բեմական անունը ձեռք բերեց շատ պատահական։ Ստացվեց այնպես, որ Դեմետրիայի կրճատ անունը Դեմի է։ Իսկ ահա Մուր ազգանունը Դեմետրիա Ջին Գրեյսին բաժին հասավ իր ամուսնուց, առաջին ամուսնուց, երաժիշտ Ֆրեդի Մուրից։ Հետաքրքրական է, որ Ֆրեդի Մուրի մասին այսօր գրեթե ոչ ոք չի հիշում, սակայն իր ազգանունը Մուր այդքան ճիշտ համադրվեց դերասանուհու անվան հետ, որ պրոդյուսերները համոզեցին դերասանուհուն, որ ամուսնալուծվելուց հետո ինքը չվերադառնա իր ծնողներից ժառանգած ազգանվանը, այլ թողի Մուր ազգանուն։ Այսպիսով հանրությունը ճանաչում է Դեմի Մուրին, այլ ոչ թե Դեմետրիա Ջին Գրեյսին կամ Դեմի Գրեյսին։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնագետներին։ Այսօր ներկա եմ այս անվանակարգում, որպեսզի եւս մեկ անգամ հայտարարեմ, որ Կասպարով ազգանունը իմ իսկական ազգանունն է, այլ ոչ բեմական, ինչպես որ կարծում են բոլորը։ Հայկ Կասպարով։ Երբ որ սկսում էի երգարվեստը, ես որոշել էի, որ չլինի ազգանունս գրված, ուղղակի լինի Հայկ։ Հետո, քանի որ արդեն մենք ունեինք Հայկո, մի քիչ տենց ճիշտ չէր լինելու, դրա համար որոշեցի, որ չէ, քանի որ Կասպարով, թող մնա Կասպարով։ Հայկ Կասպարովի ազգանունն իսկապես շատերի կողմից ընկալվել է որպես բեմական ազգանուն։
Սակայն բոլոր նրանք, ովքեր նրան ճանաչում էին մինչ երգչի կարիերա կերտելը, գիտեն, որ Կասպարով ազգանունը հորական կողմից ժառանգված ազգանուն է։ Ես ունեմ նաև ինձանից ավելի ճանաչված եղբայր, դարպասապահ Գևորգ Կասպարովը, ու ասեմ, որ մենք միշտ ունեցել ենք խնդիր մեր ազգանվան հետ։ Ես նույնիսկ հիշում եմ երիտասարդական հավաքականի կազմում, երբ որ իրենք 18 տարեկաններին Հայաստանի հավաքականը խմբային մրցաշարում առաջին տեղ էր գրավել, այնպես էր ստացվել, որ անցումային խաղը պետք է խաղային Պորտուգալիայի հավաքականի հետ ու առաջին հանդիպումը ավարտվել էր 2-1 հաշվով հաղթել էր Պորտուգալիան։ Պորտուգալիայում ու պատասխան խաղը տեղի էր ունեցել Հրազդան ստադիոնում։ Այդ խաղը այնպես ստացվեց, որ 0-2 հաշվով պարտվեցին ու եղբայրս շատ լավ էր խաղում այդ խաղը։ Ու ես հիշում եմ, որ ժողովուրդը այտենց բղավում էին, որ նորմալ խաղացեք։ Միակ ֆուտբոլիստը, որ նորմալ է խաղում, դարպասապահն է, այն էլ հայ չի։ Ու ես հիշում եմ իմ ծնողներիս ու իմ քեռուս այդ արձագանքը, այդ պահին ֆուտբոլը թողած այդ ժողովրդի հետ, կարելի ասել վեճի էին բռնկվում ու փորձում էին բացատրել, որ Գևորգ Կասպարովը մաքուր հայ է։ Նույն խնդիրը ունեցել ենք նաև դպրոցում, մինչև այն պահը, երբ որ հասկացան, որ մենք իրականում ծնողներս հայ են, ուղղակի այնպես է ստացվել, որ ազգանունը Կասպարով է։ Այդ ամենին Հայկ Կասպարովը հավելեց. Համ օգնել է, համ խանգարել է ազգանունը։ Օգնել է այնքանով, որ եթե նույնիսկ ինձ մոռացած են եղել, անուն ազգանունը տալով մարդկանց մոտ տպավորվել է իմ ազգանունից ինձ հիշել է։ Իսկ վնասը միշտ ինչ-որ Կասպարով ինձ կապել են, որ ես Հայաստանից չեմ, հայրենադարձ եմ։ Նույնիսկ մինչև հիմա, երբ որ ես 13 տարի բնակվում եմ Գերմանիայում ու ինձ երբ որ հրավերներ է լինում, ինչ որ միջոցառումներ, ինչ որ անունը լսած են լինում, առաջին հարցը լինում է, բայց ինքը հայերեն երգում է։ Սարեր ծորեր դու զվարթ կանես, դարդս սովեր սիրտս կհանես, սարեր ծորեր դու զվարթ կանես, դարդս սովեր սիրտս կհանես։ Ղազեյան ազգանունը դա հորական պապիկի ազգանունն է, իսկ Կասպարովը դա իմ տատիկի ժառանգությունն է մեզ մնացած, բայց ես գոհ եմ իմ ազգանունից։ Եթե դուք էլ որ չիմանայիք, որ իմ ազգանունը Կասպարով, իրականում Կասպարով չէ, դժվար այսօր լինի այդ եթերում, ունես որ այսօր էլ օգնեց։ Շարունակելով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային բեմական անունների թեման եւ այս անգամ կուզեմ հիշատակել Հոլիվուդի թերևս ամենից ամենագլխավոր շիկահեր գեղեցկուհի Րիզ Ուիզերսփունի անունը։ Հետաքրքրական է, որ դերասանուհու իրական անուն ազգանունը բավականաչափ հիշվող ու հնչեղ է՝ Լորա Ջին։ Բայց չգիտես ինչի, հոլիվուդյան աստղը դեռ իր կարիերայի վաղ տարիներից որոշեց հանրությանը ներկայանալ իր մորական կողմից ժառանգած ազգանունով Witherspoon։ Ուշագրավ է եւս մեկ փաստ, որ թեև օսկարագիր դերասանուհին հանրությանը հայտնի դարձավ Րիզ Ուիզերսփուն անունով, բայց առօրյա կյանքում ինքը հաճախ օգտագործում է իր հենց իսկական անունը Լորա։ Դες քեզ շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ 19-20 տարեկան է, երբ սկսվեց իմ ստեղծագործական կարիերան։ Այդ ժամանակ ինձ կնքեցին Մարկ Մնագալիկի, քանի որ ես բազմաժանրային արտիստ էի։ Բայց ինձ ավելի հոգեհարազատ դարձավ Մարկ Ալեքսը։ Մարկ Ալեքս։ 19 տարեկան էի, թե 20 արդեն չեմ հիշում։ Առաջինը, ով ինձ կնքեց, կոպիտ ասած կնքեցին բեմական կեղծանունը, այդ Հայֆեստի նախագահ Արտուր Ներղոկասյան։ Մի պրոյեկտում էինք աշխատում ու ինքը գիտեր, որ ես համ երգում եմ, համ թատրոնում խաղում եմ, համ նմանակումներ եմ անում, միշտ ասում էր՝ «Դե ու нас Մնագալիկի человек»։ Մնագալիկի ու տենց ոնց որ մնացել էր Մարկ Մնագալիկի։ Բայց շատ կարճ պերիոդ հետո ես հասկացա, որ քանի որ բառն ինքնին ռուսերեն բառ է, ինքը հալ շատ ռուսախոս հասարակության համար է շատ հիշելի։ Ես մտածեցի, որ պիտի փոխել ու վերցնել շատ ավելի պարզ, ավելի ականջին հաճելի ու ավելի հիշվող բեմական կեղծանուն, քանի որ ես երաժշտական լսողություն եմ, ինձ համար շատ կարևոր հնչողությունը վերցրեցի պապայիս անունը Ալեքսանդր, որ այդ անունը միշտ ինձ հետ լինի, համ էլ իմ ամենասիրած անուններից մեկն է, ու դարձա Մարկ Ալեքս։ Ես կարծում եմ, որ առհասարակ արտիստի համար այնքան ինչքան կարևոր է բեմական օբրազը, իմիջը, այդքան էլ կարևոր է բեմական կեղծանունը, որովհետև ինքը պիտի լինի շատ հեշտ հիշվող, շատ թանկ
հնչող ու իհարկե գեղեցիկ։ Կան մարդիկ, որ մեկ-մեկ ինձ հարցնում են, ասում են՝ դու հիմի Մարկ ես, թե Ալեքս։ Ծննդականով, անձնագրով ես Մարկ եմ ու սկսում եմ այդ պատմությունը բացատրել, բայց միշտ ասում եմ, եթե ձեզ հարմար է ինձ Ալեքս ասել, անվանել, ուրեմն ես խնդիր չեմ տեսնում, կարաք ասեք Ալեքս։ А фамилия ваша как? Я артист больших и малых академических театров. А фамилия моя слишком известная, чтобы я ее называл. Ընկերներիցս մի քանիսը այն շատ մոտ մարդիկ միշտ հոլովում են անունս։ Օրինակ Անժելան Բարխուդարյան միշտ ասում է Մարկուշ ջան։ Աննա Խաչատրյան երբեք Մարկ չի ասում, միշտ ասում է Մարիկ։ Շուշանը Պետրոսյան երբեք չի ասում Մարկ, ասում է Մարկուս։ Որտեղ շատ ասում Մարկուս Միլերին։ Կան մարդիկ, ովքեր մեկ-մեկ հարցնում են, ասում են հայ է։ Ես էլ մեկ-մեկ որ լսում եմ, ասում հա հայ եմ։ Կարմիչսկի պահել կա, չէ, ասենք կոնկրետ Մարկի հետ կապված։ Ես ոչ միայն գիտեմ իմ բառի բացատրությունը, այլ նաև նշանակությունը։ Սուրբ Մարկի անունն է, մամասա դրել այդ անունը, ում շատ շնորհակալ եմ, շատ սիրում եմ իմ անունը։ Եթե կոնկրետ անունը թարգմանում ենք, անվան նշանակությունը մալատոկ, մուրճ։ Այտենց ամբողջ կյանք տենց չակչելով գնում։ Արդարության մասին է խոսքը, չակչելու պահը, էլի։ Ես տենց եմ սիրտս կպայթի, թող ինքը իր տեղը իմանա։ Ես իր պորտակտի տեղը դրեմ։ Մարկ Ալեքսին անձամբ ճանաչողները գիտեն, որ ինքը սկզբունքային մարդ է, եւ եթե իր խորին համոզմամբ ինչ որ մի բան համահունչ չէ իր էության հետ, այն չի կարող տեղ գտնել ոչ իր անձնական եւ ոչ էլ ստեղծագործական կյանքում։ Այնպես ինչպես ամբողջ կյանքում չեմ երգել ոչ ռուսերեն, ոչ հայերեն, ոչ ոք չգիտի իմ իրական ազգանունը, բոլորը ինձ գիտեն որպես Մարկ Ալեքս։ Ամենից ամենայն շարունակում էր եթերը եւ բոլոր նրանք, ովքեր են այս պայն միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային բեմական անունների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում։ Մնացեք մեզ հետ։ Իմ բեմական անունը Բագիրա։ Շատ հեռու չէ իմ իսկական անուն ազգանունից։ Ավելին, ստեղծվել է հենց իմ անվան սկզբնատառերից։ Բագիրա Բաղդասարյան։ Ի սկզբանե իմ անունը եղել է Նաիրա։ Հրավերք եմ ստանում Սոչի, պետք է տեղի ունենար շատ մեծ միջազգային փառատոն կրկեսային ու մասնակցեցի։ Ի ուրախություն մեզ բոլորիս ես շահում ունեցա Գրանպրի եւ կարեւորագույն մրցանակներից մեկը անվանական ժյուրի նախագահան բոլոր արտիստներին ինչ որ անուններ էր տալիս։ Եվ իմ ազգանունը լինելով Բաղդասարյան Նաիրա, Բագ Իրա Բագիրա, այդ անունը կնքվեց եւ դա օֆիցիալ պատվոգրի տեսքով այդ անունը ինձ տվեցին։ Փաստորեն ես ժյուրի նախագահի թեթև ձեռքով դարձա արդեն Բագիրա։ Անունը ինձ շատ մեծ ճանապարհներ բացեց, մեծ փառքերի արժանացա, մեծ բեմերում կարողացա ելույթ ունենամ, իհարկե ի շնորհիվ իմ ունակությունների, ու այդպես ես հրավերքով վերադարձա Հայաստան, արդեն որպես Բագիրա։ Բագիրան անկեղծ խոստովանում է, որ իր բեմական անունն իր հետ է 1998 թվականից եւ այդ ընթացքում այն շատ հաջողություններ է բերել արտիստուհուն։ Շատերը ասում էին Պանտերա, Մահոգլի, համ հաճելի էր, համ ծիծաղելի։ Միջև սովորեցին, որ Բագիրա, հետո դարձավ Բագիրա Արմենիա, շատ հնչեղ էր այդ ամեն ինչը։ Երբ տարբեր տեղերից հարցազրույցներ էին առաջարկում, կրկեսում, այն ժամանակ երբ աշխատում էին, ցանկը երբ ներկայացնում էին, թե ում հետ են ցանկանում հարցազրույց կամ հրավերք տալ, անմիջապես իմ անվան վրա էին կանգնում, ու այսպես ես շահողի դերում էի հայտնվում իմ անվան հետ։ Сейчас приедут телевизионные деятели искусств. Я их специально вызвал. Այդ ամենին Բագիրա Բաղդասարյանը հավելեց։ Հերթական շոուներից հետո ինձ մոտեցավ մի տղամարդ ու հարցրեց ձեր
անունը ոնց է, իսկական, ասեցի Բագիրա, ասեց դե ես էլ կանեմ, պարզվեց ինքը շատ լուրջ առաջարկով էր ինձ մոտեցել ֆոտոշուտերի հետ կապված, ես սկզբում շատ անլուրջ վերաբերվեցի, բայց հասկացա չէ, ու գործ ունենք շատ մեծ պրոֆեսիոնալ մարդու հետ, որը որ ինչպես ես է իմ անունը ձեռք բերել որպես Բագիրա, նույն կերպ ինքն էր կա, այդպես բավականին շատ լավ հետաքրքիր իրար հետ գործունեություն ծավալեցինք։ Իմ բեմական անունը Կոնս, ծնվեց ինքնաբերաբար։ Այն արմատներով տանում է դեպի վաղ երիտասարդության տարիներ։ Կոնս, Արթուր Նիկողոսյան։ Մինչև կոնսերվատորիա սովորելը, ես միշտ հաճախում էի կոնսերվատորիա, այն ժամանակ Արթուրը շատ հայտնի անուն էր, ունեինք մի խումբ Արթուրներ, ամեն մեկը ուներ իր մականունը։ Ինձ միշտ մտաբերելով ասում էին կոնսերվատորիայի Արթուրը, չնայած որ կոնսերվատորիան դեռ չէի սովորում, պատրաստում էի կոնսերվատորիա ընդունել։ Ու տենց մնաց Կոնսի Արթուրը, հետո էլ չասին կոնսերվատորիայի Արթուրը, ասում էին Կոնսը։ Երբ որ արդեն սովորում էի կոնսերվատորիայում, բոլոր երաժիշտներն ինձ ուղղակի կոչում էին Կոնսը։ Գոհար Գասպարյանը անգամ, որ շատ մտերիմ էի ժամանակ իր հետ, իր դասերին միշտ գնում էի ուղղակի զուտ վոկալը ճանաչելու համար, ու բոլորը գիտեին, որ ընդհանրենք Կոնսը սովորում է Գոհար Գասպարյանի դասարանում, բայց ես սովորում էի կոմպոզիտորական դասարանում, Տիգրան Մասուրյանի ու Էդգար Հովհաննիսյանի դասարանն էի սովորում։ Դե համերգներին էլ բոլոր երգչուհիները Սոնա Շագյոթյան, Լիաննան, Մայքը, բոլորը հայտարարում են Կոնս Արթուր Նիկողոսյան։ Կոնսն անկեղծ խոստովանում է, որ իր բեմական անվան հետ կապված պատահել են բազմաթիվ զավեշտալի դեպքեր։ Դրանցից մեկը թերևս հետևյալն է։ Մի անգամ դեպք եղավ, որ պետք է մեր տունը հավաքվենք, փորձանենք այդ երգի, որտեղ միսօր ձայնագրման ենք։ Մեկին ասում է, դե Կոնսի մոտ ենք հավաքվելու, այնտեղ կպարապենք, կեսը գալիս են իմ մոտ, կեսը գնում են կոնսերվատորիայի բակ, հետո զանգում են իրար, ասում է դու որտեղ ես, ասում է Կոնսի մոտ, ասում է ես էլ եմ Կոնսի մոտ, ասում է չէ դու Կոնսի մոտ չես, որտեղ մենք իրար տան ենք, ասում է բայց ես Կոնսի հայաթում եմ։ Կարելի է ասել, որ Կոնսը Արթուր Նիկողոսյանն իր կյանքի զգալի մասն ապրում է հայրենիքից դուրս, սակայն իր ստեղծագործություններով ինքը շարունակում է հայ ժամանակակից երգարվեստում պահպանել իր ուրույն տեղը։ Սոնայի հետ եմ շատ աշխատել, Լիաննայի հետ, Լիաննայի ու Սոնայի դուետն եմ ես գրել։ Պարգև է երկնային, դու սպասիր, այն շուտով կգա այցի։ Մայքլ Կոթանջյանի իմ հոգու քաղաքն եմ գրել, Ռաֆայել Կոթանջյանի նվիրված արտիստի երգն եմ գրել, Շուշանին համար եմ գրել, Ադմինկայի համար եմ գրել, Արման Էլբերտի, մամաս հիշողությունն ինքը որ արդեն կորցրել էր, բայց մեկ որ խոսում էր, ասում էր իմ համար երգ չես գրել, ասում եմ ով երգի, հազիվ սենց ասեց Սոնան։ Հետո որ մահացավ, եկա Երևան, ստեղ խաղարկավորեցինք, գրեցի այդ մամ երգը, Սոնանա երգ է, Գուրգեն Ջանիբեկյանն է տեսահոլովակն է նկարել։ Ես էլ կամ այդ կլիպի մեջ որպես հեղինակ եմ։ Այդ ամենին Արթուր Նիկողոսյանը Կոնսը հավելեց։ Ձայնագրել եմ Շփանից ձայնասկավառակ, հեղինակային, որը երգում են 7 երգիչներ են դեր։ Ձայնասկավառակի 10 երգից 6-ը նկարահանվել է տեսահոլովակ, այդ CD-ի մեջ էլ ագրվում որպես Կոնսը Արթուր Նիկողոսյան, ու ձայնասկավառակի անունը սիրելով ապրել։ Երևան մայր քաղաք, բյուրավոր զավակներով լինես դու ասասան, Երևան դու իմ մայր, թող
չի ամեն հայի համար։ Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը եւ ես առանց ճարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Կարող եմ ասել, որ իմ Աննա Լարայ բեմական անվան կնքահայրը Սամվել Գրիգորյանն է։ Աննա Լարայ Աշխատում է Amadeus ակումբեր, նոր է սկսել երգել, ու մի հատ երգ ունեի, երբ որ այդ երգը գրում էի, չի կարողանում կենտրոնայի։ Երկու տողեր մնացել, արդեն չգիտեի ոնց ես անեի։ Ասեցի դե լավ, շորտը թող լինի, լայ, տրում պում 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 պում։ Վերջում սարքեցին աթխոտակ միկրոֆոն, լայ։ Ու Սամվելը Գրիգորյան բաներ վարում էր մեր շոուները, բացի նրանից որ երգում էր։ Անդադար ինձ տենց էր հայտարարում։ Իսկ հիմա ելույթ կունենաս Աննա Սիմոնյանը, լայ, տրում պում պում երգով ցած։ Ու այդ ընթացքում ուրեմն երրորդ ալիքից Քոչարյան Կարեններ ինքն էլ էր այնտեղ մեր մոտ աշխատում։ Հիշում եմ, որ իր հետ Թբիլիսի Պտիգնայի միջազգային կոնկուրս էր։ Ու ասի լավ, ես այնտեղ արդեն պետքա երևի մի հատ բան վերցնեմ ինձ, բեմական անուն։ Ու այդ րոպեին լսում եմ ոնց է Սամվել Գրիգորյան ասում։ Լարայ, տրում պում տրում ցած բանը երգով, ասում այ լավ, դուք լինեմ Աննա Լարայ։ Ոչ մի կերպ չի հասնում։ Ես հազիվ տներ եմ հավաքում։ Բերում ես բերում ու չես բերում։ Գալիս տեղ չես հասնում։ Որ երկից էր տեղը չեմ բերում։ Դա իմ երկնեմ չես հիշում։ Լարայ, անդադ ինձ ասում են լարայկա, լարայուշկա, լարայ։ Մնացել է անենց, որ արդեն ոչոք անունս նույնիսկ չի հիշում։ Բայց ես քանի որ հետո գնացի Մոսկվա, այնտեղ կոնտրակտ կապեցի, այնց ստացվեց որ իմ անունը մնաց իրանց։ Մտածեցի, որ պետքա փոխվի իմ պսևդոնիմը, որ խնդիր չունենամ իրանց հետ։ Իմ պապան Գենրիխ ա, որ Գենրիխ Սիմոնյան, ինքը շարժուր երաժիշտ է եղել։ Ես այդ րոպեն նիժեցի, ասեցի կդառնամ Աննա Գենրիխ։ Ինձ դառավ Աննա Գենրիխ։ Բոլոր իմ գերները լարա էին սովոր ու շատ վատ ընդունեցին սկզբից։ Հանրային տեղ ինչ որ գտնվում էինք, որ մոտենում էին Գենրիխ էին ասում, իհարկե դա տարօրինակ էր նայում։ Մարդիկ sense տեքվում էին։ Բայց ես կարողանում նորմալորեն ոչ մի բան կերուս կերալ հազարագամատից տեխնիկի կաճի։ Ախր ուրա չռում ատվեց ոտը ծովի մեջ ես ինձ գալ։ Մատրոս ենք ինչ ենք այ մրճ։ Ախր Աննա ջան դու աչ հասկացա ինձ։ Բարեհաց։ Աննա Լարայից դեպի Աննա Գենրիխ եւ ապա վերադարձ Աննա Լարային։ Այդ ժամանակահատվածը եղել է բավականին երկար եւ զուգորդվել է Աննայի ստեղծագործական եւ ներքին աշխարհի կերպարանափոխություններով։ Երբ որ վերադարձա Ռուսաստանից եւ Հայլո Musical ուրեմն արդեն ավարտվում էր արդեն մեր պատրաստությունները, աֆիշը պետքա ստեղծեին, գրեին, մտածում եմ լինեմ Աննա Գենրիխ Սիմոնյան, ինչ որ sense։ Բոլորի խճճեն, բավարար մարդիկ ոչ ու չհասկան այս ով է։ Ասի չէ, վերադառնամ հին բանին, թող դառնամ Աննա Լարայ։ Լավ իմացեք Մատյանը, իմ վրա այս ապրոցում չկա մեկը ծոյ։ Ոչ մեկը չկա մեկը ծոյ։ Իմ աշակերտները բոլորից ուժեղ են ոչ թե թույլ։ Չէ որ բոլորից ուժեղ են ոչ թե թույլ։ Չնայած ես հիմա ինձ ավելի շատ Աննա Գենրիխ եմ զգում, որտեղ երաժշտական իմաստով էլ փոխվել է իմ երգերը, որ գրել էի Աննա Լարայ լինելով։ Շատ ավելի ցանցառ էին այդ երգերը։ Չնայած լուրջ երգեր էլ կան, չէ։ Չգիտես ինչի որոշեցի, որ հետ գամ ամբողջովին, էլի։ Ու տենց Աննա Լարայ եմ։ Повторяй дождем одинокость моя, копать струй. Подметальщики душ не заметят они, как случайно смели поцелуй. Այդ ամենին Աննա Լարայը հավելեց. Լարայ հայերեն տարերով այնքան հետաքրքիր չի գրվում։ Կարդում են լավ չին հասկանում։ Լարայ են գորում, կտածում են անունս Լարայ, այնց դա ամբողջ իշխանացնում էր։ Մոսկվայում շատ երկար ասում էին Լորեյ, Լորան, ասում են ինչքան շատ է սխալվում, այնքան հեշտ հիշում ես հետո այդ Հայտնի փաստ է, որ ես անուղելի ստաժավոր քաղցրակեր եմ եւ կարող եմ շատ հանգիստ փորձագիտական կարծիք տալ, թե ինչ բաղադրիչներ կան այս կամ այն թխվածքի մեջ, այդ բաղադրիչների որակը, ժամկետը եւ ծագումնաբանությունը։ Այլ կերպ ասած, այս ոլորտում իմ քիմքը խաբել
ուղղակի հնարավոր չէ։ Եվ այդ իմաստով ինձ համար ամենահամեղ թխվածքները մայրիկիս պատրաստած թխվածքներն էին, որոնք ինքը պատրաստում էր այստեղից այնտեղից խնամքով հավաքագրված բաղադրատոմսերով, որոնք պահվում էին հաստափոր հատուկ տետրի մեջ։ Ախ, ինչ անուշ էր բուրում այդ տետրը։ Եվ պատկերացնում եք, որքան եմ ես ուրախանում, երբ հանկարծ ինչ-որ միտեղ համտեսում եմ մի թխվածք, որը իր համով հիշեցնում է մայրիկիս պատրաստած էկլերը, թռչնիկատը, միկադոն, շերտավոր խմորից պատրաստած Նապոլեոնը, գաթանք եւ այլն եւ այլն։ Եվ այս պահին ուզում եմ կիսվել ձեզ հետ, թե որտեղ եմ կարողանում վայելել այդ ուրախությունը։ Դավիթ Հաշենի երկրորդ թաղամասում գտնվող Սուսաննա Քեյքսում։ Վստահ եմ, որ շատ-շատերին է հայտնի ավելի քան 30 տարվա պատմություն ունեցող Սուսաննա Քեյքսի համեղ տեսականին։ Եվ այսօր ես ուզում եմ ծանոթացնել ձեզ Սուսաննա Քեյքսի հիմնադիր տնօրեն, չքնաղագույն մի անձնավորություն, համեղ ձեռքով եւ մեծ փորձառությամբ Սուսաննա Խոսրոֆյանի հետ։ Ամեն ինչ սկսվեց 1991 թվականից, բոլոր գործառներն էին լուծարվում, նույնպես մեր Երևանში ինտերեսը լուծարվեց, որտեղ որ ես աշխատում եմ շուրջ 10 տարի, քանի որ ապրելու միջոց էր պետք, սկսեցի տան պայմաններում հրուշակագործությունը, դա իմ հոբին էր։ Եվ ամբողջը բաղադրատոմսերը իմ մամայի բաղադրատոմսերն են, որոնք փոքրուց մամային օգնում է եւ սովորում է եւ շատ էի սիրում խմորեղեն պատրաստել։ Մենակ էի աշխատում տանը, պատվերներ էի վերցնում, դա իմ համար իհարկե շատ ցավալի էր, որ պետք է ես գումար վերցնեի, տորտ պատրաստեի մարդկանց համար, բայց հետո հասկացա, որ դա ապրելու միջոցն է մեր։ Կամաց ընդլայնվեցինք, օգնող ունեցա, որ արդեն տան պայմաններում հնարավոր չէր պատրաստել։ Այդ ընթացքում գնացի Կալուգա, ինձ հրավիրել էին աշխատանքի, որը ինձ շատ փորձ տվեց։ Վերապատրաստվեցի այնտեղ։ Իմացա ինչ բան է հրուշակեղենի արտադրամաս ունենալը, որտեղ տան պայմաններում աշխատել դա ուրիշ բան է, բայց որպես արտադրություն դա լրիվ ուրիշ այլ բան է։ Կատարելագործվեցի, հասկացա ճիշտ հրուշակագործությունը որն է դա, եւ վերադարձա Հայաստան, արդեն ժամանակն է, որ պետք է ունենայի իմ արտադրամասը, փոքրիկ իհարկե։ Տարիների ընթացքում ընդլայնվեցինք, ունեցանք այն ինչ որ հիմա արդեն ունենք։ Ունենք լավ ընդարձակա արտադրամաս, իր բոլոր պայմաններով աշխատելու համար եւ աշխատողների համար նորմալ պայմաններ։ Հետո ունեցանք մեր խանութ սրահը, ունենք փոքրիկ սրճարան Դավիթ Հաշենում։ Մեր արտադրանքը մենք ոչ միտեղ, ոչ մի խանութում չենք հանձնում, միայն մեր խանութ սրահում է վաճառվում եւ մեր փոքրիկ սրճարանում։ Աշխատանքը ընտանեկան է, իմ տղան, իմ աղջիկը, մենք տվել ենք այս աշխատանքին։ Շատ եմ սիրում ես իմ գործը։ Եթե մի քանի օր ես իմ խմորներին չեմ տեսնում, պետքա շերտավոր խմորը երբ որ ես տեսնում, իրոք սիրում եմ ես, այսպես պետքա շոյեմ իրան եւ հանն ու հոտնա տալի դա, երբ որ դու սիրով ես անում, խմորեղենը շատ համով է լինում։ Մասնագիտությամբ ճարտարապետ եմ, դա իմ երկրորդ մասնագիտությունը եղավ, որը որ շատ է օգնել իմ աշխատանքի մեջ։ Երբ որ մեր հաճախորդները հյուր են գալիս մեզ, մի քանի տղաներ կան, որ գալիս են ասում, գիտեք, ոնց որ իմ մամայի տանը հաց կերա կամ խմորեղենը կերա ու գնում եմ տուն հիմա, որը որ ինձ շատ ոգևորում է, ես ուզում եմ, որ միշտ գոհացնեմ բոլորին։ Յուրաքանչյուր տորտ երբ որ աշխատում են, ասում են պետք է այնքան սեր դնեք այդ տորտի մեջ, այդ որ երեխան հասկանա, որ դա շատ սիրով է պատրաստված։ Տխուր դեմքով երբ որ աշխատում եմ, ես բարկանում եմ, ասում եմ սիրով արեք, ժպտացեք, որ շատ լավ է լինի տորտը։ Քանի երեխաներ են ուրախանում այդ տորտով։ Աշխատում եմ ինչքան հնարավոր է այս պայմաններում, որ
բնական հումքերով աշխատենք։ Մեր հայ արտադրողներից եմ հիմնականում որոշակի հումքեր վերցնում, որ գոնե օգնություն լինի եւ մեր հայ արտադրողներին։ Արհեստական ոչ մի կրեմներ ես չեմ օգտագործում։ Տարիներ առաջ ինչ որ մամաս պատրաստել է էկլերի կրեմի համար, մենք նույն զավարմե կրեմն ենք պատրաստում կարագով, որը որ շատ համով է ու շատ հայտնի է հիմա։ Կաթը իմ աշխատողներից մեկը ունի կիսուր կեսար վերմա ունեն իրենք, առնում եմ ես այդ նույն կաթը, որ զտվում է, այնտեղ ստուգվում է ու ես դրա վերցնում եմ։ Ընկույզը վայքից են բերում, ես արդեն երևի 10 տարի շարունակ մենք իրենցից ենք առնում ընկույզը, որը որ շատ համով է։ Իսկ սեզոնին պարտադիր մենք պատրաստում ենք սուջուխը հայկական ընկույզով, մեր հաճախորդները գիտեն։ Ու շատ հաճախորդներ անպայման վերցնում են, որ երկրից դուրս տանեն։ Աշխատում ենք, որ որակը երբեք չգցենք։ Դա մեր աշխատանքի ամենագլխավոր կետն է, որ որակը երբեք չպետք է գցենք։ Խմորեղենների տեսականները մոտ 60 տեսականի են։ Իհարկե, ամիսը 1 կամ 2 անգամ ավելանում են տեսականիները։ Բայց հիմնականում ինչը որ սկսվել է 91 թվականից շերտավոր խմորով այդ Նապոլեոն, գաթա, խաչապուրի Դրանք մինչև հիմա նույն ձևով վաճառվում են եւ ամենագլխավոր տերում էկլերն է։ Իհարկե դրանց ավելացել են տիրամիսու, չիզքեյքեր, նոր տեսականիներ։ Արտադրամասում պատրաստում ենք շատ լավ կրուասաններ, պիրոգներ, խնձորով, հավի կրծքամիս, սպանախով, շատ համով պիրոգներ ենք պատրաստում, իհարկե մեր սրճարանի համար։ Տեսնում եմ, պապան, մաման, երեխեք հետ գալիս են հաց են ուտում, գնում են տուն։ Շատ են։ Նույնիսկ այլասկանները որ տեսնում եմ, շատ ուրախանում եմ։ Տորտերի համար նախատեսել ենք առանձին ստուդիա, քանի որ դա լրիվ արվեստի գործ է։ Ոչ մի տորտ չի կարա լինի, որ մենք ասենք, չէ, դա չենք կարա ստանանք։ Բոլոր հաճախորդներին գոհացնում ենք։ Եվ ունենք մասսայական տորտեր, փոքրիկ տորտեր, որ արկա լինում է խանութ սրահում վաճառքի։ Մեզ մոտ աշխատում են նկարիչներ, քանդակագործեր, մեր մոտ ծատարագործվեցին եւ դարձան իմ աշխատանքային ընկերները։ Ժամանակին շատ մոդա էր մուլյաժներով հարսանեկան տորտերը, որի համար ես միշտ դեմ եմ եղել, բայց հիմա շատ ուրախ եմ, որ կան տորտեր, 1.5 դրամագծով մեծ տորտեր հարսանեկան, ու վրան ամբողջը միրգ է լինում։ Եվ խանութ սրահում են պատվերները վերցնում եւ on-line հարթակ ունենք, որտեղ որ կարող են պատվիրել տորտերը։ 3-4 օր առաջ ավելի ցանկալի է, որ կարողանանք հասցնենք։ Շատ հաճախ եմ կազմակերպում մանկական միջոցառումներ, շատ սիրում եմ երեխաներին։ Մոտ 12-15 երեխա ես հրավիրում եմ։ Մեզ մոտ իրանք պատրաստում են իրանց ձեռքով պեչենիներ, փանքեյքեր, պիցցաներ պատրաստում են, վերջում հյուրասիրում են ու շատ ուրախ ու գոհ իրանք վերադառնում են տուն։ Այս տարիների ընթացքում մի քանի մրցանակների եմ արժանացել, շատ իհարկե հաճելի է եւ շատ պարտավորեցնող, որ պետք է ավելի ուշադիր լինեմ աշխատանքին, որ մարդկանց գոհացնեմ։ Ինչը վերաբերում է գնային քաղաքականությանը, հաշվի առնելով, որ մենք օգտվում ենք միայն բնական հումքերից, բնականաբար ինքը թանկ է, բայց մենք աշխատում ենք գինը պահպանել այնպես, որ բոլորին հասանելի լինի։
Եկել է պահը ովենախորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն է ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շքերթ։ Իսկ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ովենախորագրի հերոսը։ Ահա որ ծանոթ եմ։ Այս արտահայտությունը երևի շատ է հնչում այս ռուբրիկայի ժամանակ։ Այս իմ ամենասիրած դերասաններից է, որ հիմա այլանդակվել է։ Մեր հարևան Կարինե Ծոծյան։ Տաղանդի մի հատ sense բանա Միկի Ռուրկ։ Միկի Ռուրկ։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ, որ այո, բեմական անուն ազգանունը շատ օգնում է արտիստին արագ ճանաչվելու եւ տպավորվելու համար, որովհետեւ բեմական անուն ազգանունը հիշեցնում է հենց կոնկրետ տվյալ արտիստին։ Սակայն լինում են նաեւ բացառություններ, երբ ամենասովորական ու ամենատարածված անուն ազգանունով մի արտիստ դառնում է շատ ճանաչված ու աշխարհահռչակ Եվ չգիտես ինչի այս պահին մտքիս եկավ ռուսական ամենապահանջված ու ամենաբարձր վարձատրվող արտիստներից մեկը Ալեքսանդր Պետրովը։ Դե ինչպես ասում են, յուրաքանչյուր բացառություն եւս մեկ անգամ ապացուցում է կանոնի ճշմարտությունը։ Դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը եւ իհարկե սրտատրոփ սպասում էր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք հանդիպենք արդեն հաջորդ շաբաթ ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։